Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, հատկապես պարոն Գառնիկ Դանիելյան։ Ես ուրբաթ օրը շատ զայրացած էի, որովհետև ասում եք, ես ազնիվ եւ անկեղծ պայքարող մարդ եմ, բայց հետաքրքիր է, ոնց եք այդ ազնիվ կերպարով գալիս ու այս ամբիոնից կանգնում ասում, որ մենք մատաղ սերնդին նստացրել ենք նարկոտիկի վրա։ Երբ Հայաստան տոննաներով կոկաին ներկրող Քեթրինի Միհրանի աջակցությամբ դուք էիք սրբազան պայքար տանում, իր երիտասարդների հետ ակցիաներ իրականացնում, կամ ձեր Բագրատ Սրբազանն էր բեմից հայտարարում, որ ձեզ են միացել ձեր շատ սիրելի ընկերները, Arthur Brothers-ը Քենիայից, որոնք հենց կապված են թմրամիջոցների հետ։ Տենց բան ասելուց հետո, իհարկե, դահլիճից մեր արձագանքներից հետո ասում եք, բա դուք եք պատասխանատու, դուք եք իշխանությունը, երկրում ինչ կատարվում է, պատասխանատվությունը դուք եք կրում։ Ու հետաքրքիր է, արդյոք պարոն Դանիելյանը, օրինակ, իրենց քաղաքական առաջնորդ Ռոբերտ Քոչարյանին ասել է. «Պարոն Քոչարյան, ինչու սպանեցիք Վազգեն Սարգսյանին» կամ «Ինչու սպանեցիք Կարեն Դեմիրճյանին հոկտեմբերի 27-ին»։ Կամ արդյոք ասել է. «Պարոն Քոչարյան, ինչու մարտի 1-ին 10 քաղաքացու գնդակահարեցիք Երևանի կենտրոնում»։ Հարգելի քաղաքացիներ, իհարկե, մեզ անհանգստացնում է թմրամիջոցների շրջանառությունը, եւ մենք դրա համար քայլեր ենք ձեռնարկում։ Միջգերատեսչական հանձնաժողով ենք ստեղծել, դատավարական օրենսդրություն ենք փոխել, նոր գործիքակազմ ենք ձեռք բերում նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ շրջանառության դեմ պայքարելու համար։ Կամ գալիս եք, գլուխ եք գովում, թե դուք ռևանշիստ եք, մենք էլ ձեր դեմ պայքարողն ենք։ Իսկ ո՞վ է ռևանշիզմը։ Ռևանշիստը։ Ռևանշիստը փոխվրեժի ձգտող, որևէ բանի համար փոխադարձ պատիժ, վնաս պատճառելու ձգտող մարդն է։ Եվ հարգելի գործընկերներ, պետք չէ ռևանշիզմով գլուխ գովել, որովհետև ռևանշիզմը Երկրորդ համաշխարհային պատերազմի, այսպես գլխավոր մոտիվն էր, երբ ֆաշիստական Գերմանիան երկրորդ առաջին համաշխարհային պատերազմին իր կորցրածը ետ բերելու ռևանշիզմով հրահրեց երկրորդ համաշխարհային պատերազմը։ Այսինքն ռևանշիզմը խթանում է նոր հակամարտություններին եւ առաջին խոչընդոտն է խաղաղության հաստատմանը։ Սպասեք եւ ձեր ռևանշիստական օրակարգով մյուս տարի ընտրություններին նոր օրակարգ կբերեք ռևանշիզմը, եւ եթե կստանաք մանդատ քաղաքացիներից, այդ օրակարգով առաջ կշարժվեք։ Իսկ մեր օրակարգը ինչպես այսօր, այնպես էլ վաղը լինելու է խաղաղությունը առանց ռևանշիզմի։ Մենք պատմական Հայաստանի որևէ փուլում լավագույն քարտեզներով տարածքների վերականգնման ռևանշիստական գործողությունների դեմ ենք։ Պետք է քայլեր ձեռնարկենք պաշտպանելու համար մեր իրական Հայաստանի 29743 հազար քառակուսի կիլոմետր սուվերեն տարածքը ցանկացած սպառնալիքից։ Ինչ վերաբերում է օրակարգային հարցին, ապա ամենակիչը ինձ համար զավեշտալի է, երբ ՀՌՀ-ի անաչառությունից, օբյեկտիվությունից եւ ազատությունից խոսում է մի խմբակցություն, ում պատկանող հեռուստատեսությունը մինչ այսօր այդպես էլ եթեր չհեռարձակեց Սրբազան Աջապահյանի հարցազրույցը, ինչը թե վերջինս հանդգնել էր քննադատել Ռոբերտ Քոչարյանին եւ Դաշնակցությանը։ Շնորհակալություն։